Պիտի ձերբազատվել Ռոբերտ Քոչարյանի սխալի սինդրոմից։ Դա որն է։ Այն որ ես կրելու եմ 2021 ընտրություններին հիշում եք այդ ինչ եմ ասում դա սխալ է, որովհետև դա իմիջիալոց մի բանը Վարդան Ղուկասյանը Գյումրիում արեց։ Ասել եք այդ մասին, որովհետև դա նշանակում է արժե զրկել կամ թերահավատություն տածել ընդդիմադիր մյուս սեգմենտների նկատմամբ։ Ընդ որում քաղաքական սեգմենտների։ Այո, քաղաքական։ Որտեղ մեկը որևէ մեկը 50% գումարած մեկ ինքնուրույն չի կարող հավաքել։ Հետևաբար կրելու եմ ու անտեսել, օրինակ, այդ կրելու եմը եթե չլիներ, օրինակ եմ ասում, 2021 թվականի ընտրություններում կարող էր ձևավորվել իդեալական մի հատ ստատուս քվո։ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկում էր, որ 3 նախագահները միանան, կոմպրոմիսային մի հատ 4-րդ ֆիգուրի առաջադրեն Հայաստանի Հանրապետության վարչապետի տեխնացու, սա կարող էր ուղղակի հաղթանակի բանաձև լինել։ Բայց մարդը ասաց, որ ինքը լավ բարեկամներ ունի Հյուսիսում, լավ ընկերներ ունի եւ միայնակ դից ավելի փոքր դաշինքով կարող է հաղթել։ Բայց ոնց որ հիմա դժգոհ են Հյուսիսից, Դե ասում են Հյուսիսում ինչպես պարզեց խորհրդանի արդյունքները պարզորոշ ցույց տվեցին, այդ ժամանակ Հյուսիսում համապատասխան մարդու նկարի առաջ ավելի արդյունավետ մոմ վառել էր Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն տեսանք, այսինքն որովհետև Նիկոլ Փաշինյանն ու Ռոբերտ Քոչարյան ընտրություն էր դրված եւ ռուսները հայտարարել էին, որ իրանց համար ամենակարևորը որ նոյեմբերի 9-ը դա համոզում են նոյեմբերի 9-ը։ Բայց դեպքում ինչի ամբողջությամբ չօգնեցին, չաջակցեցին նաեւ Ռոբերտ Քոչարյանին։ Իսկ եթե նոյեմբերի 9-ը ինքը կասկածի տակ էր դնում, աջակցում էին, որ անունը ինչ դնեին։